Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Շանթ հեռուստաընկերությունը և Funimen Production-ը ներկայացնում են։ Ողջույն, դուք դիտում եք օրագիրը, բայց ոչ թե հերթական, այլ տոնական։ Եզրափակիչ խաղի նախապատրաստությունն ու ետնաբեմի ողջ անցուդարձը, բացառիկ կադրեր միայն այսօր և միայն մեր եթերում։ Մի քանի րոպեով կտրվենք ամանորի ուտեսները կտրտելուց և վերհիշենք նախորդ կիսաեզրափակիչ խաղի ամենահամով դրվակները։ Նորոջան, բա այդտեղ ինչով ես զբաղվում? Դե հիմնականում Հայաստանի առաջնության խաղերն եմ նայում։ Ինչի Հայաստանի ֆուտբոլի առաջնության խաղերը դեղ է ցույց տան։ Հա, բա ոնց, հայկական ֆուտբոլը նոր ամահացել։ Հա, մեկ էլ Լիլի Հովանիսյանի երգերն եմ լսում։ Դրախտում Լիլիթ Հովանիսյանի երգերն են երգում։ Չէ, դժողքում այնքան բարձր եմ միացել, որստեղ էլ ալսում։ Ամեն լավ բան Լեննագանից է եկե, օրինակ Ֆրունզիկը Լեննագանից է եկե, Արտուր Ալեքսանյանը Լեննագանից է եկե, Տոնիկո Նորիջևանցի Իտո Լեննագանից է եկե։ Մենք դուք այստեղ ուրախանում եք, բայց քիչ առաջ թիմ կար, որ տխրել էր։ Մանկան նման տխրել է, դուք հասկանում եք, որ հենց նոր փորեցիք ինչ-որ մի թիմի ոտքի տակ։ Մենք ճիշտ ասած էտի ինադու չենք արել, անկեղծ։ Ոնց որ Սովետը անցավ։ Սովետին կանգնել էր Արմանը, բայց քանի որ Արմանը կանգնեց ձեր թիմին, ավտոմատ դուրս եկա, որ Սովետ թիմը մնաց սպասման փուլում։ Տրամադրություն շատ բարձրաժորի է, երեխեքը մանավանդ այ հիմա նայում եմ շատ ուժեղ ելույթ են ունենալու, իրանք գմփսնելու են։ Իմ ջարդ ասեմ, որ շատ մեծ հույսն է, որ Սովետը համեն սպասման ռեժիմից կանցնի ամեն ինչ, որ վերջացածա։ Այո, իմ մայրիկը ավելի շատ է կանգնում հումորի լիգայում, քան խոհանոցում գազոջախի մոտ։ Ինչի է, որ մենք փողոցով քայլում ենք, ինչ-որ մեկ ասում է՝ տիկին, դու ստիպում ես, որ ես ֆռամ։ Հիմա դու ոնց ես գնալու և մամայի երեսի նայլու։ Հանգիստ։ Սովոր ես այո այդ կատակներին ուղված մամայի ասեին։ Այո։ Լույզան Ներսիսյանի աղջիկն է ծանոթացեք։ Դե մենք ասեցիք տես նամ ջիգիրվեն դեր խոխեք ունցեք։ Շատ լավ։ Լավ։ Ես լո Ղարաբաղցի եք։ Հա։ Ե, դուվել ես Ղարաբաղցի։ Հա։ Ժողովուրդ ես քան քուջիր արդեն Ղարաբաղցի։ Ես Իմանուշ Հայաստանի արևահամբարն եմ սիրում, մերի սազի փոխան նվագ լազակումած դարն եմ սիրում։ Ասում անանախ շունաբաջի, Ղարաբաղա անախ շունաբաջի։ Ես շատ գոհ եմ։ Լավ է։ Ընտիր։ Էմոցիա։ Ուզում Ղարաբաղի լեզու սովորեմ։ Հիմա ո՞նց եք նայելու մյուս Արցախի թիմի աչքերի մեջ։ Չենք նայելու իրանց աչքերի մեջ։ Մաղթում նրանց, որպեսի չհուսահատվեն և փորձեն էլ ավելի լավ ներկայանալ, քանի որ Իշլամը մնացի մենակ Ղարաբաղցին գնացին բոմբասաղ։ Դիտեք մեզ, հետևեք մեզ, հետևեք նաև օրագրերին և մեր բոլոր խաղերին։ Շանթի եթերում։ Այսպիսով եզրափակիչ խաղի բոլոր մասնակից թիմերն ու նրանց մարզիչները հայտնի են։ Հեռու չգնաք, վարքյան նրանց հետևելու ենք ամփոփիչ խաղի գլխավոր փորձին։
Սելի է ռուսադիտողներ, այսօր հումորի լիգայի վերջին խաղն է, ինչպես նաև վերջին օրագիրն է, մենք այլևս չենք փորձելու այստեղ հարցազրույցներ վերցնել թիմերից և մեր Ջեմսը ինձ չի ասի հարց տուր, հարցախեղդ չի անի, այսօր Ջեմս. Իսկ հիմա ամառորյա տոնածառ հումորի լիգայի ոճի մեջ. Դու հավատո՞ւմ ես Ձմեր պապին. Այո. Ու ինչ ես իրանից ուզում? Խելացի ժամացույց. Խելացի ժամացույցը որն է, կրթված ավարտած? Այն որ հետը խոսում ես, ինքը հետը հասկանում է։ Այն երևի ուզում ես ասես կին։ Գիտեմ։ Հեռախոս, հովեբորդ, Տամարայի համար փեսա։ Փեսա էլի Տամարայի համար։ Անամպ երկինք, անհոգ կյանք բոլորին։ Եվ միմիայն հաղթանակներ, մենք հայերս միմիայն արժանի ենք հաղթանակների։ Ինչ ես անում հենց հիմա, ինչով ես զբաղված։ Սթիկերներն եմ կտրատում։ Այո, ինչ սթիկերներ։ Թիմերի, ստեղ տեսեք Funnyman Production-ն է, հովանավորն է, օգրիլ 3։ Օգրիլ ես օգտագործում եմ հլանայի մազերիս։ Չկա Ձմեր պապի, դա սա սուտ է։ Չէ, Ձմեր պապի ես հավատում եմ, որ կա, ես Ձմեր պապիկից ուզել եմ հաղթանակ, թող Ձմեր պապիկը հաղթի հումորի լիգայում։ Ես օրինակ ոչ մի բան չեմ ուզել, որտեղ արդեն մեծ եմ։ Ես թողել եմ իր վրա։ Ինքը ինչ բերի իմ համար մեկը, կարևորը լավ բան բերի։ Ձմեր պապիկից ուզել եմ, որ օրը ունենա 28 ժամ, ասել է կմտածենք, պատասխան կտանք հնարավոր է։ Ինձ թվում է պարզ հարց, պարզ պատասխան, հաղթանակ, ուրիշ ոչ մի։ Պուլտով Նարդի։ Ցանկանում եմ, որ մեր հայ ժողովուրդը միշտ մնա պինդ, կայուն ու պատերազմների ժամանակ հաղթենք միանշանակ մենք։ Շնորհավորում եմ բոլորիս։ Նորույթ շուկայում, ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Որոնք չգիտես թե որտեղից են հայտնվել այնտեղ։ Մեր Նորս ասում եմ դուք եք չեմպիոն դառնալու հաստատ։ Հաստատ։ Ինձ դեն են տալի դու շարունակ։ Մի նկարեք, հա։ Բայց դուք ինչի եք նկարում։
Здравствуйте, мои родные. Я приехал. Катя Буланова. Ты где? Что, сколько ты? Иди без вож, без зуб. Рад, Андрес. Ay, Իմ բոլոր արցունքները ուսարքեիր մի լիճ ու լողային աստղերը Եթե այնտեղ գայի բոլոր սիրահարները ու նրանց պատմեին սիրո մասին աստղերը Ավարտելիք ձեր փորձը, ինչ կարծիքներ կա, ինչ տպավորություններ։ Չգիտեմ, օրինակ անձամբ իմ մոտ մի փոքր հուզմունք կար, դե վերջի վերջով շատ տարիներ առաջ էր էլի, որ ես այս ձևաչափով, այս ֆորմատի մեջ հանդես էի գալիս ինչ որ մի բեմում, այդ ապրումները, այդ ադրինալինը, բան սենց եկավ, սենց բռնեցի, բան սենց վերցրեցի, մի խոսքով սենց շատ լավ էր։ Ոնց նկատում եմ դու օկրիլ մրցույթում շահել ես երրորդ տեղը, ինչ կասես դրա մասին։ Արդեն խաղը կայացել է, մեր թիմը գրավել է առաջին պատվաբեր հորիզոնականը։ Ստում եւ չես ամաչում։ Իմ ամենասիրելի խաղացողը Հումորի լիգայի կոմոդնի շտպավորությունն էլ կա։ Լավա որ այսքանով ասենք, մեր այսինքն չեմպիոն թիմերով ենք մենք մեր հարցազրույցը ոնց որ անցկացնում։ Ուղղակի զզվում եմ, ասենք որ մարդը, ասենք իր ցածրանում է իր, ասենք այդ վիճակից, իշնում ուզում է փորձի ինքը մեր նման վեհ մարդկանցից հարցազրույց վերցնի, որտեղ դուք հասկանում եք, դուք մի քիչ փոքր ցածր խաբեք։ Ի դեպ հետրիկի ու գոլֆի համաձայն տղաներ համամիտ եք, չէ՞։ Այո, իհարկե, դուք ով եք ախր։ Ինչ տպավորություն եք տենի, Ազատ ջան։ Նստեք քահ-քահ ծիծաղում էր։ Դու արդեն քո ռեակցիան իմ համար տպավորություն էր։ Ասենք ամենաուժեղն է եղել, դաժե մենք մտածում ենք նար։ Առանձին չխաղանք, եկեք հիլնենք միանգամից խփենք սա յանի մի հատ պրիվեստվեա։ Լավ ասա։ Ինչպես եւ բոլոր հարցերը, ես նույնպես լարված եմ ինձ համար այս կարևոր ճակատագրական օրը, անհամբեր սպասում եմ իմ փեսացուին եւ արդեն խորապես հնազանդ եմ։ Ես չգիտեմ, ես սիրում եմ պատրաստել, այն ինչ որ սարքեցի ձեր համար, հույս ունենամ, որ ձեզ դուր եկա, որնյակ բորշը համով էր։ Բորշը ընտիր էր, իրոք մանավանդ բեմի վրա շատ լավ ուտվում, մեկ արագացի մոտ խաշն է լավ ուտվում, մեկ բեմի մոտ բորշը։ Եղեք, եթե բեմում հետո լավ ելույթ ունենաք, ես ձեզ սերտել եմ խոստանում։ Այսինքն քիչ առաջ երեխաներ դուք ավարտեցիք ձեր վերջին փորձը, ինչպես է ձեր տրամադրությունը։ Շատ Այդ արդեն հարցրել է երեխաներ, օ մեծ եմ, չեմ հասկանում արդեն։ Ինչ հարցեր կան ապեր։ Ինչ եք կարծում, այսօր ո՞ր թիմը կհաղթի։ Մենք չենք կարծում, մենք վստահ ենք ով կհաղթի։ Սվիրապոլիսը միանշանակ, որովհետև արժանի թիմը հաղթանակի, աշխատել է ամբողջ ընթացքում սեզոնի, երբևէ չի եղել, որ նրանց որևէ խաղից հետո ասեն, որ թույլ են եղել։ Գնանք միշտ իրենց պլանկան պահել են։ Ես թե որպես ժյուրի, թե որպես նաստավնիկ գտնում եմ, որ Սվիրապոլիսը ամենաարժանի թիմն է, անկախ նրանից, որ ես այս թիմն եմ հիմա ներկայացնում։ Թող հաղթի նա, ով արժանի է հաղթանակին։ Գոլֆ 3-ը, խաղով 3-ը անտիկ։ Ինչ թվում է կհաղթեն փոքրիկները։ Իմպրովիզացիա մրցույթում էլ իրենք արագ կմեծանան եւ դուրս կգան մեծ մարտիկներով բեմ իմպրովիզացիան կխան ու կհաղթեն մեծ ճղճումներից։ Ես ոնց հասկանում եմ Արմենի ամբողջ խոսածածը կտրվելու է, դա համար կարթի հետիկը։ Արմեն ջան, ընդ էլ չի ասում։ Ուզում եմ մի քիչ երկար խոսամ։ Չէ։ Ո՞վ է հաղթելու այսօր։ Կարծում եմ Մաշմենյան։ Ես ուզում եմ, որ մենք հաղթենք։ Եթե փորձեն ոնց որ խաղացինք, այտենց խաղանք ելույթի ժամանակ, unbelievable։ Կհաղթի հումորը։ Կամ գոլֆ 3-ը, կամ Սվիրապոլիսը։ Մենք։ Իսկ աշխատանք ես ընթացքում մարշի հետ ոնց էր տղաներ։ Մարշչուհու։
Tomuhu? Շատ լավ էր, շատ, բոմբա, վշը պիլատաժ, անա տկայը, Իսկական հարս, հարս Ես մարսիս չեմ է, ես արդեն մարսպետ եմ, մարսպետ Հարսպետ Շատ հաճելի էր Ոսկան Միսակ Մարզիչը ձեր Անահիտը Կիրակոսյան, օգնեց, չօգնեց, ոնց էր հեշտ էր աշխատվում իր հետ Շատ, շատ է օգնի ամեն ինչով Հենց եմ հարցնում, ոնց էր ես այդ մարդույթ չեմ աշխատում Ինքը մեզ լուրջ որպես նաստավնիկ հոգա դարել մեր համար ու իրոք լուրջ հալալա Անահիտին ասեմ, որ ինքը իդեալական մայր է եւ շատ լավ նաստավնիկ ամեն ինչ շատ լավ է տրամադրություններս էլ շատ բարձր է իսկապես ու հավատացեք բոլոր թիմերը յուրովի շատ լավն են շատ օրիգինալ են շատ մի խոսքով չկա այտենց ինչ որ վատ կամ թերի կամ թույլ կամ մի փոքր ամեն մեկը յուրովի լավն է դե իհարկե հետրիկի մասին չխոսեմ կասեմ որ իսկականից պրոֆեսիոնալներ են պատրաստ են գեղեցիկ համարներ ներկայացնելու հետաքրքիր է շատ ու ընդհանուր շատ հետաքրքիր պրոյեկտ է սա ինչպես գիտեն խաղը նոր հրավիրված ժյուրի է դատելու այսինքն լրիվ նոր մարդիկ են լինելու ձեզ չճանաչող ինչ եք կարծում ո՞նց եք նրանց վրա տպավորություն թողնելու այնպես ենք մտածել որ մեզ չճանաչող մարդներ խնդա դրա վրա լավ այսպիսի մի գաղտնի հուշում հա ավելի լավ է մեկ անգամ տեսնել քան 100 անգամ խոսել այս կարգախոսով Մենք երկուս նապաստակներ եսպես կխփենք մեկ զարկով։ Կարևորը Անահիտը վերջում կանգնի, որտեղ մենք ուզում ենք իրա թիմից լինենք։ Գիտեք ինչ, ես սենց նախագծերը իրանք սահանցնում են։ Մենք ենք մնում ամեն արտադրությունը, խաղաղությունը, ճշմարտությունը Վերապոլիսը։ Հարցը ստեղեց մի միլիոնը չի, ստե վերաբերվում։ Վերաբերվում։ Մենք մոտիկ ենք միջած Անահիտ կապ չունի, որ մենք հետիկ ցենք մենք ու Անահիտը շատ մտերիմ։ Որ այգի ֆինանս ուժեղ նաստավնիկ գոյություն չունի։ Ամեն մեկը յուրովի ուժեղ է, ամեն մեկը յուրովի արժանի է, բնականաբար դրանում ուղղակի խոսք չկա։ Ամեն ուժեղ նաստավնիկ ունենք մենք, դե հա, տենց կա, տենց բան, կա։ Ես ասում եմ, որ արդեն 30 րոպե օրագիրա ես եմ, բայց ոչ, ժողովրդին դա հաճել է։ Այսօր էլ դա ակտուալ է։ Շատ-շատ լավ երեկո ենք ունենալու, հերոստատիտողը նույնպես։ Ես երաշխավորում եմ ձեր երեկոյի բարձր որակը, իրոք իսկապես հիանալի հրաշք շոու ծրագիր ենք ունենալու, բամբաստիկ։ Պրապոլիսը հավաքվել ենք արդեն ու սպասում պրագոնին Ինչ անսլուխ եմ երկում ես այս տողերը Որով հետև նոր եմ իմպրովիզանում Լահմա ըվլ ամ անգլերեն Հապի նու եյր Հապի նու եյր Լոս Անջելես նա հայր են սա Հապի նու եյր Արա հապի նու եյր Հա լավ էր եղավ իտալական էր Բայց սենց հա Թե ինչպես ավարտվեց այս համարը եւ ինչ որն է սրա դոբիտը, կիմանաք ամանորյա եթերում եզրափակչին եւ կիմանաք ով է հաղթել այն 1 միլիոն ծիծաղեցնում եմ, բայց ինչ չէրի, ինչ հասկացանք ժողովուրդ ջան։ Ինչ ազատ, Հասան ջան կարաս հարցերը ասես ես միջև խաղը իմանամ որ լավ պատասխաններ մտածա։ Իսկ դա դիմաց ինչ ես առաջարկում։ Ձմեր պապիկը քո համար ինչ որ լավ նվեր կբերի։ Այսպես է դա։ Ձեր չկապս։ Ֆինալն է նկարվում, նա ստացված պրոյեկտը այսօր բրծանում է, սաղը գնացեք լացեք, ժով։ Վաղը լինելու է հումորի լիգայի եզրափակիչ խաղը, ուզում եմ ասեմ, նայեք, մենք ենք հաղթել։ Հեսա Ջեյմսը էսի ասելու է, դուք թեքի կդրվա, բայց ոչինչ։ Յորա եմ գնում չես սինեմ, պամիդորով համբուրվեմ, երաշխավոր չես կանգնեմ, վարգիրը դին վրա վերստեմ, կիսեմ։ Հետո ինչ եք անելու, ոնց եք հանգստանալու, խմելու եք, ուտելու եք, գնալու եք երկար քնեք հանգստանալ։ Հիմա ուրախացնեմ, գնալու ենք տուն, Ղարաբաղ։ Դա դեռ մեծ հարց է, ես միքը պլաններ ունեմ, ճիշտ ասած։ Սակայն մարդիկ ի՞նչ պլաններ։ Մենք նշելու ենք միասին։
կկիսենք այդ միլիոնը ու կկիսենք հավասար մասերի այդ 800,000-ն էն է 200,000-ն իրանք այո պրոստը իրանք 800,000-ը դրամը մերը դոլար 200,000-ը հասկանում եմ ինքը մենակ թվերը գիտի ինքը կուրսերից տեղ չի հլասա բ գ ապրես իմ տան են հավաքվել որտեվ իրենք իմ երեխեքն են ու իմ երեխեքի հետ միասին մեր տան մեջ մեծ խջույք են կազմակերպելու ես գնալու եմ հանդիպման ժամադրության եմ գնալու եմ դուրը թակեմ եւ դուրը բացի իմ բարձը փաթաթվեմ համբուրվեմ իրան ու սենց քնենք իրար ես մի հատ կարամ ողջունեմ խնդրում եմ երես չկտրեք ես ուզում եմ ողջունեմ Մինչ իմ թիմակիցները կատակում էին, ես նշեմ, որ նրանք շատ լուրջ մարդիկ են եւ սա ընդհանրապես մի փոքրիկ տրամպլին է, որ հաղթահարելու են եւ հետագայում ավելի մեծ բաների են հասնելու։ Ես դա անձամբ ձեզ խոսք եմ տալիս։ Դուք դեռ նրանց մասին կլսեք եւ կտեսնեք։ Ամբողջ եթերաշրջանում ձեր կողմից ամենահիշված պահը։ 10-րդն է ատվել։ Հիսիազապակի շղաղում գորը որ պետք է մտնի ինձ ասի։ Այ կոկորոս, քեզ դաս չեմ։ Գորը ջեմայի կերպարով մտնում եմ ասում նախորդ խաղի յա տեքստը։ Գիտեք խի, որովհետև անձս խաղի տեքստը լավ սովորել էի, քնձի մեջ է դա տպավորել։ Իրականում մենք չհասկացանք ոնց հասանք եզրափակիչ փուլ, ոնց որ առաջին խաղը ներ, սենց մեկ էլ հոպ եզրափակիչն է, սենց զումեր պապիներ են մտնում, 5 հոգի են մնացել, սենց անսպասելի հասանք եզրափակիչ, ուղղակի հիասքան չէր, հիասքան չլիգա էր, մի շնչով անցավ այս լիգան։ Եվ դեռ շարունակվելու է ու գնալու է շատ երկար եւ դեռ աճելու է։ Ամենահիշարժանը սովետ թիմն է եղել իմ համար այսքան ժամանակ։ Նարեկի սրտից եմ խոսում, էլի ոնց որ ասենք ասած։ Ես գնալու եմ սովետ աշեն։ Այսպեսի նեգատիվ նոտերով կարելի ավարտել։ Այս եթերաշրջանի համար այսքանը։ Իսկ հումորի լիգայի եզրափակիչը դիտում ենք արդեն հաջորդ տարի, հունվարի 1-ին, ժամը 23:00-ին։ Մենք գնում ենք, բայց կգանք։ Ես ավազրա եմ։